Պարոն Ալեքսանյան, երբ եք վերջապես լուրջ պատասխանելու լրագրողների հարցերին? Երբ դուք լուրջ հարց եք տալիս։ Լուրջ հարց ենք տալիս։ Դուք հաջորդ խորհրդարանում կլինեք։ Այս խորհրդարանը ինչպես եք աշխատում, պարոն Ալեքսանյան, ինչպես եք աշխատում։ Շատ լավ։ Ավելի լավ հնարավոր կարող եք։ Չէ, դա պարոն Ալեքսանյան։ Երբ ասացի, որ մասնակցել եմ, որ հիմա այդ հարցը բացվի։ Իսկ հնարավոր է աջակցեք։ Նիկոլ Փաշինյանի դեր խնդիրը լուծվեր են, պարոն Ալեքսանյան։ Լավ, դուք եք։